Սիրելի բաժանորդներ, այսօր ցեցամաշ կպատրաստեմ քյաբաբ յանալի տարբերակով դուխովկա։ Ինչ է մեզ առաջեր։ Խոզի աղացած միս, որը աշտեն իսկ համեմված է տարբեր համեմունքներով, որտեղ լցված է կարմիր պղպեղ, սև պղպեղ, կանաչի, սող, մի խոսքով տարբեր համեմունքներ կան։ Ես սրա վրա որոշ համեմունքներ նաև կավելացնեմ և ուզում եմ հատկապես ձեզ հետ կիսվել, թե ինչպես անենք, որպեսզի մեր քյաբաբը պատրաստելիս դուխովկայում նախ թավան չյուղոտվի և ինչպեսի հիանալի պատրաստման տարբերակ կա։ Ուրեմն, մեր այս զանգվածի վրա կավելացնեմ նաև ձու, կավելացնեմ նաև սուխարի, ինչպես նաև կավելացնեմ մի փոքր ալյուր։ Այս ամենը հիմա խառնում եմ որպեսզի ստանամ պինդ, մի փոքր պինդ խմոր և կպչուն խմոր, ցուցեցի, որպեսզի ստանամ նաև կպչուն խմոր և ասեմ շատ-շատ լավ հետաքրքիր տարբերակով եմ պատրաստելու։ Հիմա լավ հարում ենք մեր այս զանգվածը։ Այնուհետև ինչ ենք անելու։ Գնալ դարա։ Ուրեմն հիմա ինչ ենք անում, քանի որ լավ խառնել ենք, եթե ունեք այս փայտից գնալներից ավելի լավ, վերցնում եք և լցնում եք, վերցրել եմ ես այստեղ ֆոլգա, ֆոլգային մեջ։ Այստեղ մեր միսը տեղադրել ենք, հիմա կլոր փաթաթում ենք մեր ֆոլգայի մեջ։ Փաթաթեցինք, հիմա գեղեցիկ ձևավորում ենք, փակում ենք բերանը, մյուս կողմեր ենք փակում, այնուհետև կտրում ենք ֆոլգան։ Ազրադով կան կտրենք։ Սա կտրեցինք, տեսեք հիմա ես մոդիլիս ցույցամ ինչպես ենք ստանում սա։ Հիմա ինչ ենք անում, վերցնում ենք հայդիկ, այս հայդիկներից ենք վերցնում և մտցնում ենք մեր հայդիկը այս ֆոլգայի միջից։ Տեսեք այս կողմից արդեն թույս ենք բերում։ Ինքը շատ ակուրատնի գեղեցիկ ստացվում է։ Սա վերջացրեցինք, հիմա նորից բերանը փակում ենք։ Եվ այսպես պատրաստում ենք ինչքան որ ցանկանում ենք։ Տեսեք արդեն ես 4 հատ պատրաստել եմ, պատրաստելու եմ ընդամենը 6 հատ գեղեցիկ քյաբաբներ։ Միսը աշխատում ենք չափավորցնենք, որպեսզի կողքերից դուրս չգա, կարող եք նաև հենց սկզբից կտրել և տեղադրել փաթաթել ֆոլգայի մեջ։ Կարևոր է ձիթ լինի, որպեսզի միսը դուրս չգա, ինչպես նաև մեր դուխովկան չկեղտոտվի և շատ-շատ համեղ և կոգիկ եպվի։ Մեկ հատ եք պատրաստեմ մեր
արդեն ձևը կարող եք տալ ինքներդ։ Ահա։ Մեկ հատ եք պատրաստեմ, արդեն դուխովկան ես ասեմ տակացրել ենք եւ հիմա արդեն տեղափոխելու եմ դուխովկայի մեջ։ Ահա, այս չափը բավական է։ Սա պեշտին է, որ պետք է պատրաստեմ, սիրելի կանայք եւ աղջիկներ։ Ահա։ Վերջի մասը կփաթաթեմ։ Երբ որ մենք մսով ուտեստ ենք պատրաստում, դուխովկայում կամ գազօջախում, ահա որ յուղոտվում է թե ապադուհանը, թե պադերը, հետո մաքրելը շատ դժվար է լինում։ Դրա համար էլ ես հիմա աշխատում եմ ամեն ինչի մեջ գտնել մի այնպիսի երկ, որը մեզ համար մեր գործը համ կհեշտացնի, համ կարագացնի, համ էլ ավելի համեղ եւ արդյունավետ կդարձնի։ Ահա, յասայլ մտցրեցինք այս փոքրիկ մեր փայտերը։ Ահա, հիմա ուղում ենք, որովհետեւ ասեմ, Պոլգան ինչպես որ մենք արեցինք, արդակինից հենց այդ ձևով էլ միսը եփելու է։ Ահա։ Վերջ։ Մեր արդեն քաբաբները 6 ծհատ, որոնք պատրաստել էի, արդեն պատրաստ են։ Հիմա տեղափոխում ենք դուխովկայի մեջ։ Հիմա ես այս փայտերը տեղավորում եմ այսպես այս սետկայի վրա։ Ես տակը պարտադիր տեղադրելու եմ թավան, որբիսի եթե յուղից փոքր չափով էլ կատա, ապա կատա հենց թավայի հատակին, եւ այսպես տեղափոխում եմ դուխովկա։ Ահա։ Տակն էլ արդեն թավան պարտադիր տեղադրում եմ։ Այսքանը սիրելիներ, արդեն դուք տեսաք իմ տարբերակս, հիմա արդեն ես տեղափոխեմ դուխովկա։ Ասեմ, որ դուխովկան էլ միացնում եմ շատ բարձր 320 աստիճանի տակ, որպիսի ես ասեմ, որ սա պատրաստում եմ խոզի մսով, կարող եք տավարի մսով պատրաստել կամ տարբեր ինչպես կցանգանաք, այդ մսով էլ կարող եք պատրաստել։ Ես այն տարբերակս նախընտրել եմ պատրաստել խոզի մսով, պարզապես կցանգանայի, որպիսի այս պատրաստման եղանակի հետ հիմնականում ձեզ ծանոթացնեի։ Հիմա կմտցնեմ ջեռոց եւ հետո ցույց կտամ, թե ինչպիսին է արդյունքը այս վոլգայի թղթերի մեջ պատրաստելիս։ Սիրելիներ, տեսեք, մեր քյաբաբը արդեն պատրաստվել է։ Նրանց պուչիկները վառված են։ Ահա, հիմա բացեմ, որպեսզի տեսնենք մեջը ինչպես է եփվել։ Ասեմ, որ այս տարբերակով մենք ազատվեցինք ավելորդ յուղոտվելուց։ Հիմա մի հատ ափսե դնեմ, հետո նոր տեղափոխեմ։ Հիմա այսպես տեղադրենք։ Սիրելիներ, տեսեք, արդեն մեր քաբաբները պատրաստ է, որը ես ֆոլգայից հանել եմ։ Ինչպես ենք անում ֆոլգայից, պարզապես դանակով բացում ենք, այսպես, կամ էլ պտտեցնելով հանում ենք։ Մեջտեղից բացում ենք եւ հանում ենք ֆոլգայի միջից։ Այսպիսի հիանալի տեսք են ստացել, շատ ապահով են եփվել, մեջը շատ լավ եփված է, ասեմ, ու նաեւ մեջ վարարանն էլ ընդհանրապես չի ուղղվել, որովհետեւ եփվել է ամիջապես ֆոլգայի մեջ։ Շատ հիանալի տարբերակ է, փորձեք համոզվեք ինքներդ։ Այսքանը սիրելիներ, ինչ կցանգանայիք իսվել ձեզ հետ, մնացեք մեզ հետ, ովքեր որ բաժանորդագրված չեն մեր ալիքում, բարդադիր բաժանորդագրվեք, սեղմեք զանգակի կոճակը, որպիսի նմանատիպ որևէ օգտակար տեսանյութ պատճ թողնեք։ Հաջողություն ձեզ բոլորին։